Կատարում ենք պատվերը Allegro-ից։ Allegro-ն դա լեհական խոշորագույն օնլայն հարթակ է, որտեղ կարող եք գտնել բազմաթիվ ապրանքներ։ Google-ում գրում ենք Allegro Poland, մտնում ենք առաջին իսկ հղումով։ Ես կօգտվեմ Google Translate-ից էջը թարգմանելու համար։ Սեղմում ենք ներքևի աջ անկյունի մարդուկի վրա, այնուհետև Create an account։ Այստեղից արդեն կարող ենք փոխել կայքի լեզուն, սեղմում ենք Change Language, փոխում ենք լեզուն անգլերեն և սեղմում ենք Change։ Այստեղ լրացնում ենք մեր էլեկտրոնային փոստի հասցեն և սեղմում ենք Create an account։ Այնուհետև ստեղծում ենք գաղտնաբառ, նշում ենք մեր տարիքը և սեղմում ենք Create an account։ Մեր էլեկտրոնային փոստին ստանում ենք հղում, որով անհրաժեշտ է անցնել գրանցման պրոցեսը ավարտելու համար։ Վերջ, գրանցումը ավարտված է, գնում ենք ընտրելու մեզ անհրաժեշտ ապրանքները։ Ընտրելուց հետո ավելացնում ենք զամբյուղի մեջ և սեղմում ենք Checkout կոճակը։ Այստեղ լրացնում ենք մեր անունը, ազգանունը, Լեհաստանի մեր հեռախոսահամարը և հասցեն, որոնք անհրաժեշտ է վերցնել Բարեկամ օնլայնի էջից։ Չենք մոռանում նաև նշել հասցե երկրորդը։ Լրացնելուց հետո սեղմում ենք Save։ Այնուհետև ընտրում ենք առաքման տարբերակը։ Դրա համար իջնում ենք ներքև, որտեղ գրված է Delivery Addresses, և սեղմում ենք See All։ Ընտրում ենք առաջարկվող հինգ տարբերակներից որևէ մեկը։ Պարտադիր է հենց այստեղի տարբերակներից ընտրել, որպեսզի մեր պատվերը առաքվի առաքիչի միջոցով։ Ընտրելուց հետո իջնում ենք ավելի ներքև և ընտրում ենք վճարման տեսակը։ Իմ դեպքում դա քարտային վճարումն է։ Սեղմում ենք Payment Card և սկսում ենք լրացնել բանկային քարտի տվյալները։ Լրացնելուց հետո սեղմում ենք Use Only Once, այնուհետև սեղմում ենք Buy and Pay։ Վերջ, պատվերը կատարված է։